Մեզ համար անթագույց ուրախության պահ է եւ իբրև հոգեվոր առաջնորդ եւ իբրև պարզ գյումրեցի Լիլիթը ասաց թե յուրաքանչյուրիս կյանքի հետ կապված է մանկավարժական ինստիտուտը ես մանկավարժական ինստիտուտի շրջանավարտ չեմ եղել բայց մեծացել եմ այդ մանկավարժական ինստիտուտի հայացքի ներքո այն ժամանակ իր հին տեղում էր մեծերը հիշում են եւ մենք մանուկ հասակում երբ որ վազվզում էինք փողոցներով նայում էինք նախանձով մանկավարժական ինստիտուտի ուսանողներին որոնք տետրակները գրկերը ձերկերի տակ մեզանից շատ բարձր էին երևում եւ մտքով եւ հասակով եւ այդ մտնոլորտի մեջ մեծացանք եւ Երանի այն ժամանակներին երբ որ իրոք մանկավարժական ինստիտուտը քաղաքի կենտրոնում էր սրդում էր եւ տասված որ մի օր վերադառնա քաղաքի կենտրոն եւ այսօր 80-ամյա այդ ծերունին երիտասարդ մնում է շարունակում է երիտասարդ մնալ եւ ես կարծում եմ որ այսօրվա մանուկներն էլ պետք է որ նախանձով նախանձ այդ բարի դրական իմաստով նայեն այսօրվա ուսանողներին ուսանողուհիներին եւ ցանկանան իրենց նմանվել ապագային եւ մանկավարժի կոչումը վաստակել մանկավարժ բառը հասարակ սովորական բառ չէ հաճախ այդպես օգտագործում ենք միջայլոց բայց հասարակ բառ չէ մանուկ վարժեցնող, մանուկ վարժող, որ նշանակում է թե մարդ կերտող, մարդ ստեղծող, երկրի վրա ամենամեծ մասնագիտությունն է, ամենաբարձր մասնագիտությունն է, կարող ես շատ բան ստեղծել, բայց ամենամեծ արժեքը մարդն է, եւ ամենամեծ արժեք ստեղծող հաստատությունն է մանկավարժական ինստիտուտը որ պատրաստում է ուսուցիչներ, դաստիարակներ, մարդ կերտողներ, մարդ ստեղծողներ։ Այսօր ես շնորհավորում եմ բոլորին։ Եվ դասախոսական կազմին, տնօրենության, ուսանողներին, ուսանողուհիներին, նախկին շրջանավարտներին, ապագա շրջանավարտներին, բոլորիս մեր քաղաքին, որ 80 տարի է Երջանկությունը եւ երանությունը ունի այսպիսի մի ուսումնական օջախ իր մեջ ունենալու, որը սերունդներ կրթելու այս ստեղծագործ աշխատանքին է լծված։ Եվ այս շնորհավորանքի հետ միասին մի անշուշտ բարեմաղթություն էլ կցանկանայի անել, որ ոչ մի շրջանավարտ անգործ չմնար։ Բոլոր շրջանավարտները կարողանային իրենց ծառայությունը մատուցել մեր հայրենիքին, մեր ժողովրդին, մեր սերունդներին, մեր դպրոցին, մեր կրթությանը։ Եվ լինեին նվիրյալներ։ Այդ գործի նվիրյալներ։ Ամեն գործ ապրում է նվիրյալներով, ոչ թե իմիջայլոց աշխատողներով, ոչ թե իմիջայլոց դրան վաստակողներով, այլ նվիրյալներով, զողողության գնացողներով, զողողություն անողներով, նահատակվելու պատրաստակամությամբ։ Եվ մանկավարժությունը բանավոր նահատակություն է։ Ես մաղթում եմ, որ այդ նվիրումը, այդ ջանքը, այդ սերը, այդ զողողության զգացումը ձեզանից յուրաքանչյուրի հետ լինի, եւ մեր հայրենիքն էլ, մեր pedagogությունն էլ կարողանա ձեզ փոխադարձել այն ինչին որ դուք արժանի եք լիուլի կարողանա փոխադարձել թերևս երբեմն չի կարողանում փոխադարձել բայց մենք մաղթում ենք որ երբ որ 90-ամյակը նշենք այն բոլոր խնդիրները որ այսօր կան լուծված լինեն թող Աստված օրհնի ամենքիս եւ զորացնի մեր բոլոր ուսումնական կրթական հաստատությունները եւ իմաստնավորի այսօրվա Մեղավորին, այսօրվա տոնակատարության մեղավորին, մեր մանկավարժական սիրելի ինստիտուտին։ Աստված մեզ հետ։ Գյումրու պետական մանկավարժական